Պատիվ ունեմ դաշինք, քվեաթերթիկ համար 6. Պատիվ ունեմ. Հանրապետականը մի ցանկություն ունի ստեղծել հանձնաժողով, քննիչ հանձնաժողով, թե ինչպես էս կապիտուլյանտը երկիրը հասցրեց այս վիճակին, ինչպես եղավ, որ պատերազմ սկսեց, ինչպես եղավ, որ պատերազմում մենք ուղղակի ջախջախվեցինք, եւ այդ հանձնաժողովի նախագահ, եթե կուզենան, ես կլինեմ։ Այդ ասինքն, ոսկե հետևյալի մասինա, մենք որևէ մեկի նկատմամբ թշնամությամբ լեցուն չենք, մենք թշնամանք չունենք, ոչ մեկի նկատմամբ, բայց այն 5000-ից ավելի զոհերի հիշատակը, մեր կորուսված տարածները 200-ից ավելի քաղաքներ, գյուղեր ենք զիջել, հասկանում եք, 200-ից ավելի բնակավայրեր, 8000 քառակուսի կիլոմետր, հազարավոր պատմական հուշարձաններ, ասինքն մեր պատմության մի մասը մենք տվել ենք Թուրքիին, տվել ենք Ադրբեջանցուն, բայց ինչ որ մեկը դրա համար պետք է պատասխան տա, չէ՞, կամ գոնե պետք է իմանանք ինչու այդպես եղավ։ Պատիվ ունեմ դաշինք, քվեաթերթիկ համար 6։ Պատիվ ունեմ։